հաջորդման էր հանձնվում 1 տարվա ընթացքում, հա, կամ 1.5 տարվա ընթացքում առավելագույնը 12000 քառակուսի մետր բնակ ֆոնդ։ Մեր 1 շենքի դեպքում այդ ցուցանիշը կգերազանցվի շուրջ 30%-ով։ Այսպիսով 2012 թվականի տարեվերջին երիտասարդ գիտամանկավարժական ներուժի համար շահագործման կհանձնվի 1050 բնակարան։ Հանրապետության նախագահի Հովանու ներքո իրականացվող բնակարան շինության ծրագիրն ունի նաև տնտեսական նշանակություն երկրի համար։ Այս ծրագրերի հետևանքով մենք ունենալու ենք շուրջ 2600 աշխատատեղ։ Միջին աշխատավարձը 150-ից 200,000 դրամ։ Սա բուն աշխատատեղերն են։ 5 շենքի կառուցման պարագայում մեր տնտեսության մեջ պատտվելու է շուրջ 36 միլիարդ դրամ։ Սա բավականին ահռելի ծավալ է։ Ոչ բավարար եկամուտ ունեցող խոցելի խմբերի համար Քարամյանի խոսքով կգործեն հատուկ պայմաններ։ Վարկային արտոնյալ փաթեթի շուրջ ծրագրի պատասխանատուները ներկայումս բանակցում են կենտրոնական բանկի հետ։ Վարկը նախնական տվյալներով տրամադրվելու է 20 տարի ժամկետով 20% կանխավճարի և 10% տարեկան տոկոսադրույքի պայմանով։ Արդյունքում օրինակ 2 սենյականոց բնակարանը կարժենա 26-ից 27000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ անկախ փոխարժեքի տատանումներից։ Լուսինե Մկրչյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ e-gids.gov.am արտոնագրման պարզ ու արագ միջոց տնտեսվարող սուբյեկտներն այսուհետև լիցենզիա կստանան էլեկտրոնային տարբերակով։ Առաջիկա 2 ամիսներին այս եղանակը կգործի ֆինանսների և տրանսպորտի նախարարություններում եւս կես տարի ու վիրտուալ եղանակով իրական արտոնագիր կտրամադրեն նաև մյուս բոլոր գերատեսչությունները։ Բացառությամբ այն դեպքերի, եթե որոշել եք զբաղվել միջուկային էներգետիկայով կամ ռազմական արդյունաբերությամբ։ Ընդ որում, եթե ունեք էլեկտրոնային ստորագրություն, ապա լիցենզիա կստանաք տանը նստած։ Ընդհանրապես պետք է կայքում լրացնել անձնական տվյալները։ Արտոնագրման գործընթացը կառավարությունը դարձնում է թափանցիկ, նվազեցնում կոռուպցիոն ռիսկերն ու բյուրոկրատական քաշքշուկը։ Արտոնագրման ենթակա գործունեության 73 տեսակ կրճատվել է, խմբավորվել են նմանատիպները։ Բարդ արտոնագրումը որոշ դեպքերում պարզապես կարելի է իրականացնել նաև պարզ ընթացակարգով։ 169 պարզ և բարդ ընթացակարգերով տրամադրվող արտոնագրերի փոխարեն կմնան 96-ը։ Շատ գերատեսչություններ մտավախություն ունեին, թե արմատական այս փոփոխությունը կարող է թույլատրել պետական վերահսկողությունը։ 6 ամսվա բավականին ինտենսիվ աշխատանքների եւ խորհրդատությունների արդյունքում մեզ հաջողվեց դուրս գալ այն տարբերակին, որը մյուս մի կողմից էականորեն ռադիկալ կերպով կրճատում է քանակը այս մի 3 տիպի գործողությունների արդյունքում, եւ մյուս կողմից էլ իհարկե նախորդ չենք վնասելու այն վերահսկողության գործընթացներին։ Հավանություն տալով լիցենզավորման մասին մաքսային օրենսգրքում եւ եւս 14 օրենքներում փոփոխությունների եւ լրացումների նախագծի փաթեթին կառավարությունը եւս 1 քայլ է կատարում գործարար եւ ներդրումային միջավայրը բարելավելու ուղղությամբ։ Էլեկտրոնային տարբերակը արտոնագիր հայցողի եւ տրամադրողի միջև կապը կհասցնի նվազագույնի։ Այսուհետեւ գործարարները արտոնագրման համար դիմումները կառավարության e-gov.am կայքի միջոցով կարող են ներկայացնել էլեկտրոնային տարբերակով։ Այդ եղանակով փաստաթղթերն ընդունելու հնարավորություն արդեն ունեն ֆինանսների, տրանսպորտի եւ կապի նախարարությունները։ Պարզ ընթացակարգով ստացող լիցենզիաները առաջինը ավելի mass-ական են եւ ավելի շատ փոքր բիզնեսին են նաեւ վերաբերվում, իսկ երկրորդը տրանսպորտի եւ կապի նախարարության, որովհետեւ եւ առաջիկայում եւ մշտապես մեծ պահանջարկ կա տաքսի ծառայությունների լիցենզիաները ստանալու համար, որոնք մի քանի հազարի են հասնում ընդ որում ամիսների կտրվածքով։ 6 ամսվա ընթացքում մյուս բոլոր գերատեսչությունները եւս հնարավորություն կունենան փաստաթղթերը գործարարներից ընդունել էլեկտրոնային տարբերակով, բացառությամբ օրինակ միջուկային վարելիքի տեղափոխման համար արտոնագրի տրամադրումը։ Արտոնագրման համար դրույքաչափերը չեն փոխվի։ Շատ բարդ լիցենզիաներ տարվում են որպես պարզ լիցենզիաներ, բնականաբար այն գումարները, որոնք վճարվում էին այս կամ այն գործունեությունը իրականացնելու համար, ավելի քիչ կվճարվի։ Էժանանում է լիցենզիա ստանալը ընդհանուր առմամբ։ Հայտերը էլեկտրոնային տարբերակով ներկայացնելիս տրամադրվում է 12 նշանոց ծածկագիր, որի միջոցով հայտատուն պարբերաբար կարող է հետևել դիմումի ընթացքին։ Օրինագծերի փաթեթը այսօր ազգային ժողովը քննարկել է առաջին ընթերցմամբ։ Ֆինանսների փոխնախարարը ներկայացրել է արտոնագրման ենթակա գործունեությունների կրճատման սկզբունքը։ Մենք լիցենզավորում ենք վաղորդական վկայականների համար ուսուցումը։ Ասենք այն ձեռնարկությունը, որոնք ուսուցման կամ դասընթացների անցկացնում, մենք լիցենզավորում ենք, ինչի համար, անմիջապես, որովհետև մենք պետությունը ուներ արդեն հասկողական մեխանիզմ, դա բնականաբար վերջը պետությունն է, չէ՞, շնորհում վարորդական վկայականներ, այսինքն ինքը լավ է սովորել, թե վատ է սովորացնում,
Բնականաբար այդտեղ որևէ ռիսկեր չկան, որտեղ պետությունը ունի հսկման մեխանիզմներ եւ այդ լիցենզիայի տեսակները ընդհանրապես դուրս հանեց։ Նախագիծը մշակելիս ուսումնասիրվել է եվրոպական եւ մերձբալթյան երկրների փորձը, վաղն արդեն օրինագիծը դրվելու է քվեարկության։ Արմինե Պետրոսյան, Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնից հրաժարականի վերաբերյալ մեկնաբանություններ Արևիկ Պետրոսյանից։ Նախկին փոխոսնակը ներկայացրել է պաշտոնավարման եռամի աշխատանքը 16 տարիների ընթացքում իր մասնակցությունը պետական շինարարության կառավարման նոր համակարգի մշակման ու ներդրման գործում։ Հրաժարականի մասին որոշումն ընդունել է կուսակցության ղեկավարի հետ հարցը քննարկելուց հետո։ Իսկ խորհրդարանի նոր փոխնախագահի ընտրությունը տեղի կունենա 5 շաբթի։ ԲՀԿ-ն այդ պաշտոնում առաջադրել է 35-րդ ընտրատարածքից պատգամավոր ընտրված Սամվել Բալասանյանի թեկնածությունը։ Այս ամենը կատարել եւ հետայսու որպես ազգային ժողովի պատգամավոր նույնպես կատարելու եմ իմ սկզբունքներին համապատասխան բարձր պատասխանատվությամբ եւ իշա ինպաստ պետության եւ հանրության։ Նամակ Ֆրանսիայի օրենսդիրի ղեկավարին Ֆրանսիայի հայդատի գրասենյակը դիմել է երկրի քաղաքական մեծամասնությանը Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության շուրջ խորհրդարանական բանավեճ անցկացնելու պահանջով, որից հետո էլ ենթադրվում է հարցը դնել համաժողովրդական հանրաքվեի։ Փարիզում Թուրքիայի Եվրանդամակցության բանակցությունների հնգամյակի առիթով կազմակերպված հավաքին մասնակցել են ֆրանսիացի փորձագետներ, քաղաքական գործիչներ, նաև թուրք մտավորական։ Իշխող կուսակցությունը կողմ է ֆրանսիական խորհրդարանում Թուրքիայի հարցի քննարկմանը։ Հավաքի ընթացքում հայտարարվել է, որ Թուրքիան տեղ չունի Եվրամիությունում, քանի դեռ չի ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Փարիզի քաղաքական հետազոտությունների ինստիտուտի հեղինակավոր փորձագետ Անսելը ևս դեմ է Թուրքիայի Եվրանդամակցությանը, ըստ նրա բոլորին հուզում է Գազայի շրջափակումը, մինչդեռ Թուրքիայի կողմից Հայաստանի ապօրինի շրջափակումը քչերին է հետաքրքրում։ Այսօր Գերմանիան տոնում է իր միասնության 20 տարին։ Հոբելյանի կապակցությամբ նախագահ Վուլֆին եւ կանցլեր Մերկելին շնորհավորել է Հայաստանի ղեկավարը։ Սերժ Սարգսյանը վերահաստատել է Անգելա Մերկելին Հայաստան այցելելու հրավերը, շեշտելով, որ այն կխթանի հայ-գերմանական քաղաքական երկխոսությունն ու հնարավորություն կընձեռի նախանշելու համագործակցության նոր ոլորտներ։ Միասնության օրվա 20-ամյա Հոբելյանի արթիվ այսօր իր ուղերձն է հղել Հայաստանում Գերմանիայի արտակարգ եւ լիազոր դեսպանը Հանս Յոխեն Շմիդտի համոզմամբ այն ժամանակ Բեռլինի պատի փլուզման համար ուրախ էր ամբողջ ժողովուրդը, եւ դա մեծ մասամբ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության պայմանագրի մեծագույն հաջողություններ։ Պայմանագիր, որ ստորագրվել էր 1975-ին եւ զարմանալի կարճ ժամանակահատվածում իրականություն դարձավ։ Եվրոպայի սրտում տեղի ունեցած պատմական այս հեղաշրջումը շատերն անվանում էին հրաշքների շրջան, բայց սխալմունք է այդպես անվանելը, քանի որ ԳԴՀ խիզախ քաղաքացիներն էին, որ հաստատակամորեն արտահայտեցին ազատության մեջ ապրելու իրենց կամքը, ասել է դեսպանը, նշելով, որ Բեռլինի պատի փլուզումից հետո 329 օր պահանջվեց մինչև 1990-ի հոկտեմբերի 3-ին գերմանացիները հասան երկու գերմանիաների վերամիավորման։ Այսօր 20 տարի անց մենք նշում ենք այդ պատմական կարևոր իրադարձությունը։ Կարծում եմ սրտառուջ են այն խոսքերը, որ ձեր հանրապետության նախագահը արտահայտել է Գերմանիայի վերամիավորման կապակցությամբ։ 20 տարի առաջ իրականություն դարձած Գերմանիայի վերամիավորումը հիրավի պատմական նշանակություն ունեցավ ոչ միայն տասնամյակներ շարունակ երկու հատվածների պարակված Գերմանիայի ժողովրդի, այլ նաև ամբողջ աշխարհի համար, խորհրդանշելով սառը պատերազմի ավարտը։ Ես 12 ամիս եմ դեսպան եմ Հայաստանի Հանրապետությունում եւ շատ ուրախ կլինեի, եթե հայաստանյան դիվանագիտությանը եվրոպական նաեւ այլ պետությունների աջակցությամբ հաջողվի հասնել քաղաքական այնպիսի իրավիճակի, որը հնարավոր կդարձր հայ-թուրքական սահմանի բացումը։ Իմ անձնական կարծիքն է, որ այդ փակ սահմանը սառը պատերազմի վերջին մնացուկն է եւ քաղաքականապես օրինաչափ չէ, որ Եվրոպայի շեմին ունենք այդպիսի իրողություն։ Շատ-շատ կարևորում եմ, որ նաև այդ սահմանը բացվի եւ Հայաստանը հնարավորություն ստանա մասնակից դառնալ եվրոպական միավորման գործընթացներին։ Վարչապետ Սարգսյանն այսօր մասնակցել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության վերամիավորման 20-ամյակի առիթով Հայաստանում Գերմանիայի դեսպանատան կողմից կազմակերպված ընդունելությանը։ Տիգրան Սարգսյանը շնորհավորել է ներկաներին եւ Գերմանիայի ժողովրդին ու իր ամենաջերմ շնորհավորական խոսքերը հղել Գերմանիայի վերամիավորման եւ միասնության տոնի կապակցությամբ։ Օգտվելով այս պատե առիթից, ես ցանկանում եմ իմ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության անունից Գերմանիայի պետության ու ժողովրդին մաղթել խաղաղություն, երջանկություն, հետագա բարգավաճում եւ նորանոր նվաճումներ ու ձեռքբերումներ։
Եվրոպան պատրաստվում է ահաբեկչական հարձակումների։ Ամերիկյան հետախուզության տվյալով հիմնական թիրախները Իտալիայի, Գերմանիայի և Ֆրանսիայի զբոսաշրջային կենտրոններն են։ Հարվածիտակ են նաև այդ երկրների տրանսպորտային համակարգերը, վստահ են ամերիկացի հետախույզները։ Անվտանգության միջոցները խստացվել են 3 երկրներում էլ։ Զբոսաշրջիկների համար առավել վտանգավոր վայրեր են համարվում Էֆելյան աշտարակը, Փարիզի Աստվածամոր տաճարը, Փարիզի Ատլոն հյուրանոցը և Բեռլինի Ալեքսանդր Պլաց հրապարակը։ Ամերիկյան Պետդեպարտամենտը զբոսաշրջիկներին հորդորել է չմեկնել Եվրոպա, ավելի ուշ իրենց քաղաքացիներին նույն կոչով են դիմել Մեծ Բրիտանիայի և Ճապոնիայի իշխանությունները։ Թուրքական Տուպրաս նավթային ընկերությունը, որը բենզին էր մատակարարում Իրանին, դադարեցրել է իր գործունեությունը այդ երկրի էներգետիկ հատվածում։ Այսպիսով թուրքական ընկերությունը միացել է այն տասնյակ հարտասահմանյան ընկերություններին, որոնք հետևելով Վաշինգտոնի նախազգուշացմանը խուսափում են Իրանի հետ էներգետիկ ոլորտում կոմերցիոն գործակցությունից։ Թեև Թուրքիայի էներգետիկայի նախարարը վստահեցրել է, որ դա ընկերության մասնավոր որոշումն է և կապ չունի Թուրքիայի կառավարության դիրքորոշման հետ, այնուամենայնիվ ամերիկյան արտաքին քաղաքական գերատեսչությունը պաշտոնական հայտարարություն արել, որում ասվում է, որ թուրքական Տուպրասը միացել է այն ընկերություններին, որոնք ընդառաջ գնալով Վաշինգտոնի կոչին դադարեցրել են իրենց գործունեությունը Իրանի էներգետիկ հատվածում։ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը պատասխանել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի քննադատությանը և տեսագրությունը տեղադրել իր միկրոբլոգում։ Մեդվեդևի խոսքով Լուկաշենկոն իր նախընտրական քարոզարշավն ամբողջությամբ կառուցել է հակառուսական ռետորաբանության, Ռուսաստանի իշխանության հասցեին հիստերիկ մեղադրանքների և անեծքի վրա։ Մեդվեդևը վստահ է, դրա հետևում Ռուսաստանի իշխանությունը ժողովրդի հետ գշտեցնելու ցանկությունն է։ Նա հիշեցրել է, արդեն մոտ 20 տարի Ռուսաստանը տնտեսական զգալի աջակցություն է ցուցաբերում Բելարուսին։ Միայն այս տարի արտոնյալ պայմաններով նավթի մատակարարման շնորհիվ Մոսկվան շուրջ 2 միլիարդ դոլարի օգնություն է ցուցաբերել Բելարուսին։ Մինչդեռ Լուկաշենկոն Ռուսաստանի առաջնորդի մասին իր արտահայտություններում խախտում է ոչ միայն դիվանագիտական էթիկան, այլ նաև տարական քաղաքականության կանոնները։ Այս կապակցությամբ Մեդվեդևը նույնիսկ հիշել է, որ իրենց առաջին հանդիպման ժամանակ Լուկաշենկոն ռուս-բելարուսական հարաբերությունների վրա կենտրոնանալու փոխարեն բողոքել էր Մեդվեդևի նախորդներից՝ Պուտինից և Ելցինից։ Մեդվեդևը ստիպված էր եղել հիշեցնել նրան հանդիպման թեման։ Ավելին, Լուկաշենկոն գործընկերային հարաբերությունների տարօրինակ ընկալում ունի։ Նա 5 նախագահների ներկայությամբ ստացել էր ճանաչել Աբխազիայի և Հարավային Օսիայի անկախությունը, իսկ հետո այդ թեման ըստ Մեդվեդևի դարձրել էր քաղաքական սակարկումների առարկա։ Ստոկհոլմում մեկնարկել է Նոբելյան շաբաթը բժշկության և ֆիզիոլոգիայի բնագավառում 2010-ի մրցանակը շնորվել է բրիտանացի Ռոբերտ Էդվարդսին։ Հենց նրա հետազոտությունների արդյունքում շուրջ 3 տասնամյակ առաջ արհեստական բեղմնավորման շնորհիվ ծնվեց առաջին երեխան։ Էդվարդսին բառիս ուղիղ իմաստով իրենց կյանքով է պարտական արդեն մոտ 4 միլիոն մարդ։ Մեկ շաբաթվա ընթացքում Նոբելյան կոմիտեն կհրապարակի նաև մրցանակակիրների անունները ֆիզիկայի, քիմիայի, գրականության, տնտեսության բնագավառներում, ինչպես նաև խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկրի անունը։ Ուսանողներն ընդդեմ մշակութային վանդալիզմի Երևանի պետական համալսարանի ուսանողները բողոքի ակցիա են կազմակերպել ՀՀԿ գրասենյակի մոտ։ Նրանք դժգոհել են ադրբեջանցիների և ռացիների կողմից հայկական մի շարք պատմամշակութային կոթողների նկատմամբ անվայել դրսևորումների դեմ։ Ուսանողները ՀՀԿ գրասենյակի աշխատակիցներին են հանձնել իրենց նամակն ու խնդրել հնարավորինս շուտ պատասխանել իրենց բողոքին։ Այս Կիրակի երկրի վարչապետը Վայոց Ձորում էր, այստեղ մեծ շուքով նշում էին հայկական վերածննդի ասպետի Հոբելյանը։ Նորավանքի համալիրում արդեն իր դռներն է բացել Մոմիկի թանգարանը։ Հանճարեղ քանդակագործի 750-ամյակին նվիրված սպասոթյա համերգին չխանգարեց անգամ հորդանձրևը։ Մոմիկի տոնին զուգահեռ Եղեգնաձորում նշել են նաև Բերքի տոնը։ Սա հին ավանդույթ է, հողի տված բարիքը գյուղացին այստեղ պաշտոնապես գոհաբանում է դեռ անցյալ դարի 60-ականներից։ Հայկական վերածննդի շունչն ու նշանավոր արվեստագետ Մոմիկի ձեռագիրն իրենում պարփակող Նորավանքի վանական համալիրում այցելուների համար նորություն կա։ Հայկական մանրանկարչության և քանդակագործության բազմաթիվ նմուշներ կամ դրանց կրկնօրինակներն այսուհետև ցուցադրվելու են Մոմիկի անունը կրող թանգարանում։ Իր ժամանակին ճարտարապետական ամենահամարձակ լուծումներն առաջարկող ինքնատիպ քանդակների ու մանրանկարների վարպետի ծննդյան 750-ամյակի արթիվ թանգարան առաջինն այցելեց վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Նրա օրինակին անմիջապես